Քանի դեռ Հայաստանի իշխանությունները համայն հայությանը համոզում են, որ նոր սահմանադրության հարցը աղերս չունի Թուրքիայի ու Ադրբեջանի պահանջների հետ, պնդելով, թե սա բացառապես ներքին օրակարգ է, որը չի գեներացվել հասարակության կողմից, հասարակական պահանջ չի եղել այս հարցի շուրջ քննարկում ծավալելու մասով, Ադրբեջանում նախագահական ընտրությունները սկսվում ու ավարտվում են բոլորի համար շատ սպասելի արդյունքներով. Իլհամ Հեյդարի Ալիևը ըստ նախնական տվյալների 92.2% ձայներով հաղթեց Ադրբեջանի նախագահական արտահերթ ընտրություններում։ Ընտրություններին մասնակցել է ընտրության իրավունք ունեցողների 76.7%-ը, շուրջ 5 միլիոն մարդ։ Ինքը ընտրությունը կատարեց օկուպացված Ստեփանակերտում նախագահական նստավայրում, որը վերածվել էր ընտրական տեղամասի։ Ուղղական էլ չէ, որ Բաքվում եւ Բաքվի բռնապետը օրենքի խախտումով կատարեց իր ընտրությունը, քանի որ լինելով գրանցված Բաքվում, ինքը իրավունք չուներ քվեարկության գնալ Ստեփանակերտում, սակայն Ադրբեջանն ու օրենքի գերակայությունը տարբեր բաներ են, ու դրանք իրար հետ համադրել պետք չէ։ Ալիևին պետք էր մի հերթական անգամ ցույց տալ, որ իր հաղթանակը ինչպես պատերազմում, այնպես էլ ընդհանուր ընտրություններում ու հոգեբանական մի նոր ճնշման ենթարկել, սրանով ցույց տալով, որ ինքն է հաղթել բոլոր առումներով եւ մի հերթական անգամ հոգեբանական ճնշում գործադրել հայաստանյան հասարակության վրա։ Սակայն ի պատիվ իմ հայրենակիցների, մեր հայրենակիցների, այս թեման չդարձավ ինչ-որ լուրջ քննարկման հարց։ Մենք արդեն սկսել ենք ավելի քիչ զգացմունքային վերաբերվել նման ներկայացումներին ու խոստովանեմ, դա լավ է։ Ինչևէ, ցուցադրաբար Ստեփանակերտում քվեարկելը նպատակ ուներ լեգիտիմացնելու Ալիևի հաղթանակն ու ամրագրելու իր իրավազորությունը եւ լիազորությունները Լեռնային Ղարաբաղի տարածքում։ Ինքնինքնին այս ընտրությունները կազմակերպեց ֆիքսելու իր հաղթանակը, լեգիտիմացնելու պատերազմում իր կատարած հանցանքները եւ ստանալու աշխարհի տարբեր երկրների շնորհավորանքներ, այսպիսով եւս օրինականացնելով օկուպացիան ու ցավոք հաջողեց։ Ընտրությունները դեռ չավարտված, նրան շնորհավորեց ավակ եղբայր Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը, դրա սատելիտ Հունգարիայի ղեկավար Օրբանը, դաշնակից Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը, սակայն առավել տարակուսելի էր Շարլ Միշելի շնորհավորանքը։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը շնորհավորել է պաշտոնական հաղորդագրության մեջ ասվում։ Իլհամ Ալիևի Ադրբեջանի նախագահի պաշտոնում վերընտրվելու կապակցությամբ եւ ընդգծել ԵԱՀԿ ԺՄԻԳ-ի հետ համագործակցության շարունակության կարևորությունը։ Սա այն եվրոպական կառույցի ղեկավարն է, որի ներկայացուցիչներին Ալիևը անգամ չի ցանկացել տեսնել Ադրբեջանում դիտորդական առաքելության շրջանակներում, սակայն մի կողմ դրենք արևմուտքը, Ալիևին շատ հապճեպ շնորհավորել են նաև մեր փաստաթղթավորված դաշնակիցները Հապկում ու ԵԱՏՄ-ում։ Բաքուի զանգահարել Ուզբեկստանի նախագահ, Բելարուսի նախագահ Լուկաշենկոն, Տաջիկստանի նախագահ, Ուկրաինայի նախագահ Զելենսկին է զանգահարել Բաքու, եւ ես բոլորը ցուցադրում եմ, որ Ադրբեջանի համար դիվանագիտական քաղաքականությունը, դիվանագիտության ուղղությամբ իրականացվող աշխատանքները շատ կարևոր են։ Ինքը ստանում է այն ամենակարևոր ուղղությունների շնորհավորանքները, որոնք իրեն հետագայում պետք են իր քաղաքականությունը շարունակելու համար։ Եվ հենց այս կոնտեքստում կրկին կցանկանամ վերադառնալ Շարլ Միշելին, արձանագրելով, որ որքան էլ կարծենք, թե Ալիևը ճնշման տակ է ու ստիպված է լինելու հաշվի նստել Արևմուտքի հետ, չպիտի մոռանանք, որ Արևմուտքն այս պահին ունի ավելի լուրջ խնդիրներ, քան Ալիևն է ու նրա դիկտատուրայի վերարտադրությունը։ Շարլ Միշելի կողմից շնորհավորանք է ստանում Ալիևը այն բանից հետո, երբ ինքը էթնիկ զտմանը ենթարկում Արցախի 150,000 բնակիչներին, եւ ուրեմն, երբ Շարլ Միշելը հույս է հայտնում, որ բանակցությունները կշարունակվեն Բրյուսելում, ինքը խոսում է Եվրոպայի անունից, հակառակ դեպքում լեգիտիմությունից զուրկ ղեկավարին ինչու պիտի հերավիրեին Եվրամիության մայրաքաղաք, այսինքն ըստեղության ամբողջ Եվրոպան է ընդունում դիկտատորական այս ընտրություններից, եթե հերավիրում են, ապա այդ բոլոր եվրոպական երկրները լեգիտիմացնում են հաղթանակն ու հաստատում Ալիևի իրավազրույցը Լեռնային Ղարաբաղի նկատմամբ, ու բոլոր լոլոները, թե ուր որ է արևմուտքը գնալու է Արցախի կոսովայացման ճանապարհով, եւ որ ուր որ է Իլհամ Ալիևը դառնալու է Սադամ Հուսեին, Մուամար Կադաֆի կամ Քիմ Չինին, Սինեին, պատրանքային ու հեքիաթային։ Միևնույն ժամանակ մենք տեսնում ենք նաև Ռուսաստանի Դաշնության ջանքերը վերադարձնելու հայկական կողմին Մոսկովյան երկակողմ հայտարարությունների դաշտ։ Ռուսաստանի Դաշնության փոխարտ գործնախարար Գալուզինը նախորդին հայտնեց, որ հայ-ադրբեջանական երկխոսությունում Մոսկվայի միջնորդությունն այլընտրանք չունի մեջբերեմ ուղիղ։
Հենց Ռուսաստանի հովանու ներքո, հենց նախագահ Վլադիմիր Պուտինի նախաձեռնությամբ ստեղծվեցին Հայաստանի ու Ադրբեջանի միջև կարգավորման հիմքերը, հայտարարեց Ռուսաստանի փոխարտ գործնախարար Գալուզինը, խոսելով Հայաստան-Ադրբեջան կարգավորման մասին. Եվ եթե հաշվի առնենք, որ ոչ Բրյուսելում, ոչ էլ Վաշինգտոնում բանակցություններ նախատեսված չեն, իսկ Բաքուն էլ հասել է նրան, որ Հայաստանն ու Ադրբեջանը անցել են երկկողմ բանակցությունների ձևաչափին, ապա դժվար թե իրավիճակը փոխվի այնպես, որ մենք ստանանք սեղանի շուրջ անաչառ միջնորդ, երրորդ կողմ։ Հայտնի է, որ կարող է հանդիպում լինել Հայաստանի ու Ադրբեջանի խորհրդարանների ղեկավարների միջև Շվեյցարիայում։ Թվում է, թե եթե բանը տեղի ունենում Շվեյցարիայում, ուրեմն կա միջազգային ինչ-որ հովանավորչություն արևմուտքի միջնորդության, բայց ոչ, իրականում չկա։ Շվեյցարիայում անցկացվելիք հանդիպումն էլ երկկողմ է լինել, ոչ թե երրակողմ։ Իսկ եթե հաշվի առնենք, որ Ալիևը Պուտինի հավատարիմ դաշնակիցն է, որտեղ ուզում ես հանդիպումը անցկացրա, երկկողմ բանակցությունների դեպքում Ալիևը միևնույն է լինելու է Հայաստանի հետ, միայնակ սեղանի շուրջ, թիկունքում ունենալով ռուսական շունչը, դրանից բխող բոլոր արդյունքներով եւ հետևանքներով մեզ համար, եւ թուրքական աջակցությունը։ Ուշագրավ է, որ մինչև շվեյցարական հանդիպումը ի դեպ եւ մինչև Ալիևի նախագահական ընտրությունները Հայաստանում կայացավ անտանցան խորհրդի նիստ, որի ժամանակ ըստ հաղորդագրության քննարկվել են ընթացիկ օրակարգային եւ ռազմավարական բնույթի հարցեր։ Այդ նիստին ներկա չի եղել գետ 1 ընդդիմադիր խմբակցության ներկայացուցիչ, սակայն ներկա է եղել օրինակ իշխանական խմբակցության էլիտան, փոխխոսնակը, արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահը, իշխող քաղաքական ուժի խմբակցության ղեկավարը։ Ասել է, թե տեղի է ունեցել Մեջդուսաբոյչիկ քննարկելու հետագա հանրիկները Ադրբեջանի ու Թուրքիայի մասով։ Եվ ևս մի հավելում, որքան էլ սա ծանր չլինի բոլորիս համար, որպես օրինակ արևմտյան ինստիտուտներին հավատարիմ հասարակություն, արևմուտքը այս պահին իր վճռական խոսքը չի ասում զսպելու Ալիևին։ Հայաստանը հիմա չունի որդեգրած արևմտյան քաղաքականություն ևս, սա պատրանք է։ Այս կոնտեքստում վերհիշենք ռուսների դիվանագիտական կորպուսի մեկը այ բարձրաստիճան պաշտոնյային Ալեքսանդր Պանկինին, Ռուսաստանի փոխարտ գործնախարար, որը նշել էր, որ հունվարի 1-ից նախագահությունը ԵԱՏՄ-ում անցել է Հայաստանին, ասելով, որ Հայաստանը դժվար թե հրաժարվի ԵԱՏՄ անդամակցությունից։ Դա նրան ձեռնտուշի ասել է փոխարտ գործնախարարը Ռուսաստանի մյուս, եւ որ հակասում է հայկական շահերին։ Նա նաև նշել է, որ գործակցությունը ԵԱՏՄ շրջանակում արդյունավետ է Հայաստանի համար։ Երկիրը միջին վերջին տարիներին ներողություն միության առաջատարն է այնպիսի ցուցանիշներով, ինչպիսին է ՀՆԱԻՀ-ը, հիմնական կապիտալում ներդնումները, կատարված շինաշխատանքների ծավալը եւ այլն, գրում է ՌԻԱ Նովոստին, հղում անելով Ռուսաստանի արտգործնախարարության բարձրաստիճան պաշտոնյային։ Հետո նաև հանդես է գալիս Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը։ Զախարովան էլ նշում է, որ Հապկին Հայաստանի Հանրապետությունը այլ ընտրանք չունի։ Լսենք նաև նրան ու ասենք առաջ։ В связи с высказыванием премьер-министра Армении хотелось бы подчеркнуть, что наши страны остаются союзниками. Интересы армянского народа неотделимы от добрососедских связей с Россией. И рассчитываем, что армянское руководство будет это учитывать и на фоне нынешних геополитических трансформаций сделает правильный выбор. Я хотела подчеркнуть, не правильный с точки зрения России, а с точки зрения интересов народа Армении. В конкретном плане у Российской Федерации и Республики Армения действует надежная двусторонняя договорно-правовая база в сфере безопасности и в плане военно-технического сотрудничества. Давайте я перечислю и приведу пример, о чем идет речь. Это договор о дружбе, сотрудничестве и взаимной помощи 1997 года, о российской военной базе на территории Армении 1995 года, о межгосударственных соглашениях о создании объединенной региональной системы противовоздушной обороны 2015 года, о совместном боевом дежурстве по противовоздушной обороне 2000 года. И обе страны имеют обязательства друг перед другом, включая защиту суверенитета, территориальной целостности и обеспечение безопасности. Ереван также находится под коллективными гарантиями в рамках ОДКБ, в том числе на случай возможной агрессии. В целях развития и укрепления договора о коллективной безопасности в 2016 году Россия и Армения подписали соглашение об объединенной группировке войск, предназначенной для обеспечения безопасности сторон в Кавказском регионе
коллективной безопасности. И в этом смысле возвращение к активному взаимодействию в рамках ОДКБ отвечает прежде всего интересам самой Армении. Կարծես թե Հայաստանի վարչապետը համակերպվել է տարածաշրջանացման քաղաքականության հետ ու գնում է այստեղ այս ուղությամբ ու այս պայմաններում բոլորի պահանջները բավարարելու ճանապարհով։ Եվ այստեղ է, որ պիտի հաշվի նստենք, որ մնալով տարածաշրջանում արևմուտքի որևէ ներկայություն Հայաստանում ապահովելը դառնալու է այլևս լրիվ անիրատեսական և անիմաստ։ Թեման քննարկեմ տեսակապով, կապ հաստատելով Մեծ Բրիտանիա։ Այսպես զրուցակիցս լինելու է Ռուսաստանի և ԱՊՀ հարցերով վերլուծաբան Լիլիթ Գևորքյանը, նրա հետ կապի եմ դուրս գալու Մեծ Բրիտանիա։ Ողջույն Լիլիթ, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտար, միանալու ես առաջինի եթերում։ Ողջույն Դավիթ, ուրախ եմ նորից ձեզ տեսնել։ Գանք ամենակարևոր իրադարձություններին։ Հայաստանում արդեն քննարկվում է, որ կոմպլեքս միջոցառումներ են ձեռնարկվում բավարարելու խաղաղության օրակարգը, այսպես կոչված, և դրա շրջանակներում խոսում է ոչ միայն նոր սահմանադրության մասին, այլ դրա մեջ դիտարկում են Արարատ Արագած, հայոց լեզու ներողություն, հայոց պատմություն, Հայաստանի պատմություն, հայոց բանակ, Հայաստանի բանակ տերմինաբանությունը, իհարկե կան խոսակցություններ, որ սրանք ուղղակի տարբեր մարդկանց կողմից, անհայտ մարդկանց կողմից ներկայացված առաջարկներ են, բայց հստակ է, որ սրանք մի փաթեթով են ներկայացվում քննարկման հասարակության համար, հետեապես սա մի փաթեթի մաս է կազմում և հետեապես գալիս է մի կենտրոնից։ Ամենակարևոր հարցը, որ կցանկանայի հնչեցնել, որտեղ սա քննարկման ամենակարևոր առարկաներից մեկն է։ Բոլոր փոփոխությունները իրականացնելու դեպքում արդյոք հնարավոր է իրապես հաստատել խաղաղություն, թե Ադրբեջանի նախագահի ընտրություններից հետո, ինչպես իրենք են հայտարարել, հստակեցված է Ադրբեջանի նոր նպատակը, որը կարող է բնավել առնչություն չունենալ կամ կախված չլինել Հայաստանում ներքին գաղափարական կամ նպատակային փոփոխությունների հետ։ Ես այստեղ մի ասպեկտ պետք է առանձնացնեմ, և դա հատկապես սահմանադրության և անկախության հռչակագրի հարցն է։ Կարծում եմ, որ վերջին 3 տարվա ընթացքում ամենակարևոր կարմիր գծերից մեկն է հատվել, և այն հատվել է ոչ թե Հայաստանի հակառակորդի կողմից, այլ Հայաստանի ղեկավարի կողմից։ Բավական վտանգավոր քայլ է արվել, արտահայտություն է արվել։ Ըստ էության Հայաստանի վարչապետը հայտարարում է, որ այս սահմանադրությունը հայտ է ներկայացնում հարևան երկրին, տարածքներին, այլ կերպ ասած այն ագրեսիվ քաղաքականության քաղաքականություն հիմնավորող փաստաթուղթ է, նույնը նաև վերաբերում է անկախության հարչակագրին, և ըստ էության Հայաստանի ղեկավարը տալիս է այն հիմքը, հիմնավորումը, որ հարևան երկիրը կարող է օգտագործել իր հարձակման համար։ Երկրորդը, ըստ էության, թե Ալիևը և թե Փաշինյանը Հայաստանի ժողովրդի հետ խոսում են վախի և վախեցնելու ուլտիմատումի վերջնագիր ներկայացնելու լեզվով, այսինքն կամ համաձայնում եք այս պայմաններին կամ պատերազմ, կամ փոխում եք այս էլեմենտները, եթե ոչ, ապա կլինի պատերազմ։ Սա շատ վտանգավոր քայլ էր և քաղաքականություն էր, որը ցույց է տալիս, որ Ադրբեջան, ինչպես մենք ասում ենք, բավական երկար ժամանակ և այսպես կոչված mainstream հիմնական վերլուծական միտքը շարունակում էր պնդել, որ ոչ, Հայաստանը փորձում է դժվար պայմաններում հասնել որոշ դրական արդյունքներ, եւ այլ, մենք պնդում ենք, որ կա հստակ ուղենշված ադրբեջանական գից Հայաստանը իր ազդեցության տակ պահելու, Հայաստանի ներքին քաղաքականությունը որոշելու, եւ ամենակարևորը Հայաստան հայկական ինքնությունը վերաձևակերպելու։ Մենք այն, ինչ որ տեսնում ենք, որ կատարվում է, կարծում եմ, այդ վերաձևակերպման պրոցեսի մի մասն է։ Այսինքն վերաֆորմատավորվում է այն Հայաստանի Հանրապետությունը, որ ստեղծվեց 90-ականներին, և ստեղծվում է նոր պետություն, որը կհամապատասխանի Ադրբեջանի շահերին և Ադրբեջանի տեսլական, թե ինչպիսին պիտի լինի հայը։ Հիմա առադառնամ ձեր դիտարկման արևմուտքի վերաբերմունքին այս իրավիճակին։
Ադրբեջանում կայացած նախագահական ընտրություններից հետո բազմաթիվ շնորհավորանքներ եղան, այդ թվում նաև Շարլ Միշելի կողմից։ Թեպետ կարելի է պնդել, որ Շարլ Միշելը իհարկե պաշտոնից հեռանում է, նրան վաղթևին ինչ-որ մեկը փոխարինելու է։ Սակայն երբ Շարլ Միշելը եղեգնախագահը շնորհավորանք է ուղում Իլհամ Ալիևին, հույս հայտնելով, որ վերջինս ի վերջո Գաբրիուսել բանակցությունները շարունակելու հայ-ադրբեջանական իմաստով, եղեգնախագահի նման շնորհավորանքը ինքնին լեգիտիմացնում է Իլհամ Ալիևի և վերընտրությունը, որը արդեն ԵԱՀԿ կողմից ճանաչվել էր ոչ այնքան թափանցիկ և ոչ այնքան անկախ։ Սրանից զատ եվրոպական պետությունները կամ Եվրոպան ինքնին հաստատում է լեգիտիմությունն ու իրավազորությունը Լեռնային Ղարաբաղի տարածքում Իլհամ Ալիևի կողմից, որովհետև Իլհամ Ալիևը ընտրությունները իրականացրեց, ինքը ընտրեց հենց Ստեփանակերտում նախագահական նստավայրում, և սրան զուգահեռ էլ տպավորություն է ստեղծում, որ էթնիկ զտումների և արցախայերի բռնի տեղահանման մասով հարցերում Եվրոպան սկսում է աջակցել Ադրբեջանին, եթե հաստատում է, որ այս ընտրությունները անցել են կամ, չգիտեմ, դրանց արդյունքները վավեր են այսուհետ Եվրոպայի համար եւս։ Որևէ առաջընթաց չկա արևմտյան ուղղությամբ, այսինքն Վաշինգտոնում բանակցություններ անցկացնելու մասով, Բլինքենի վերջին հայտարարությունը եղել է 2 ամիս առաջ, և տպավորություն է ստեղծում, որ արևմուտքում խոշոր հաշվով այլևս այնպիսի հետաքրքրվածություն հարցի նկատմամբ չկա, ինչպես նախկինում էր, երևի հաշվի առնելով այդ կոնֆլիկտների պակասությունը աշխարհում, համեմատ օրինակ զուտ ուկրաինական ուղղությամբ։ Ինչ է տեղի ունենում այս մասով, արդյոք բոլորը համակերպվել են, որ Իլհամ Ալիևն էսպիսին է, և համակերպվել են, որ հենց էսպիսի Իլհամ Ալիևի հետ էլ պիտի աշխատեն հետագայում եւս։ Այո, բոլորը համակերպվել են, և առավել եւս սա, կարծում եմ, լինելու է նոր տենդենսը, մեծ հաշվով շատ բան չի փոխվում, որովհետև հայցատեր չկա։ Կա այս իրավիճակում 3 կողմ, դա Ադրբեջանն է, Հայաստանի իշխանությունները և Հայաստանի Հանրությունը, այս սփյուռքը, մեծ ագույն մասը, որոնք տարբեր մոտեցումներ ունեն Արցախի հարցի նկատմամբ։ Տեսեք, բնականաբար Ադրբեջանը բավականին հաջող կարողանում է կիրառել դիվանագիտական և ուժի համադրումը քայլ առ քայլ իր բոլոր նպատակներին լավագույնս հասնելու համար։ Սա ակնհայտ է, և սա թերևս իմաստ չունի քննարկել։ Հայկական իշխանությունը, Հայաստանի իշխանությունները բազմից նույն նշել են 20 թվականից հետո որոշեցին, որ իրենք էլ են որդեգրում Ալիևյան, Պուտինյան ծրագիրը։ Այն բոլոր քայլերը, զիջումները, որ կատարվեցին Արցախի հարցում, դրանք պարզապես չեն կատարվել ճնշման տակ։ Տեսեք, մի բան է, երբ որ հայկական իշխանությունները իսկապես օբյեկտիվ իրականությունից ելնելով, թերևս որոշ առումով նաև վախի գործոնը կա, ռեսուրսների պակասը և այլն, որպեսզի նրանք հետընթաց քայլեր անեն, բայց այնպիսի քայլեր, որոնք տեղ են թողնում իրավունքների պաշտպանության, հետագայում բալանսի վերականգնման և այլն։ Բայց չեմ կարծում, որ ադրբեջանցիները կոնկրետ պլանավորում և ծրագրում են այնպիսի դիսկուրս մտցնել հայկական իրականության մեջ, ինչպես սիմվոլների կազմակերպումն է, ինչպես այնպիսի արտարոց և անգամ վերլուծության դժվար ենթարկվող կոնցեպտներ, ինչպես Հայաստանի հերոսը դա հարկատուն է, այսինքն գնում է ագրեսիվ ապաքաղաքական, ապապետական և շարմով հակահայկական արշավ, թե հոգեբանական, թե ինֆորմացիոն արշավ, որը որտեղ անգամ Արցախի հարցը տեղ չունի, կամ Հայաստանի կամ հայության այն պատկերացումներ, այն ստրատեգիկ ծրագրեր, որ կարող է ապագա Հայաստանը ունենալ, կամ ստրատեգիկ հայտերը, որ Հայաստան կարող է ներկայացնել, դրանց համար այլևս տեղ ոչ միայն տեղ չկա, այլ վերածվում է այդ իրավական նաև բազան, ինչպես նոր խոսեցինք դրա մասին։ Եթե հայտ չկա, եթե հիմա Ադրբեջանը օրինակ բարձրացնում է այն հարցը, որ ընդհանրապես Հայաստանը պետք է դադարեցնի ցանկացած միջազգային պրոցեսներ, որոնք կան և դանդաղ թերևս շարժվում են Ադրբեջանի դեմ,
Եթե հայկական կողմը իսկապես Հայաստանում կա բավական լայն սեգմենտ, եւ ի դեպ ասեմ, դա ոչ միայն ներկայիս իշխանություններն են, այլ սա մի սեգմենտ է, որը կապված է նաեւ որոշ առումով 90-ականների իշխանության հետ, կա Քոչարյան Սերժ Սարգսյան շերտը, որ ընդհանրապես ունենալով ռեսուրսները եւ հնարավորություն որոշեց լրել այն ստեղծյալ համաձայնվել այս պրոցեսի հետ, այսինքն հայկական վերնախավը ընդունում է պարտությունը ոչ միայն ճակատամարտում, այլ այն լիակատար պարտությունը եւ փաստաթղթավորումը եւ ըստ էության մի Հայաստան, մի հայություն, որը ոչ միայն Արցախի հարցում, այլ ընդհանրապես իր ներքին քաղաքական խնդրին, իր ներքին բանակի վերաբերող քաղաքական իրավիճակին վերաբերող հարցերում այլևս ստեղծյալ համաձայնեցնելու Ադրբեջանի հետ. Երբ որ նման ուժերի դիսբալանս է ստեղծվում արևմուտքի վերաբերմունքի վերադառնալով, եթե կհիշեք, մինչև 22 թվականի վերջը անգամ կար արևմուտքում այն դիսկուրսը, որ վերջը Արցախի հարցը պետք է վերադառնա նույն այդ Մինսկի խմբի շրջանակներ կամ ավելի բալանսավորված հարթակ, կար այն դիսկուրսը, որ պետք է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ամեն դեպքում ռազմական բալանսը վերականգնի եւ խնդիրները լուծվեն համապարփակ եւ կայուն բազայի վրա, որպեսզի նրանք լինեն տևական, այս ամենը փակվեց, քանի որ ամեն անգամ, երբ որ ցանկացած հարցը բարձրացվում, Հայաստանի իշխանությունները հստակ դնում են, որ իրենք միայն հետաքրքրված են անմիջապես այդ խաղաղության, այսինքն այդ կապիտուլյացիոն պայմանագրի ստորագրելով։ Սա նշանակում է, որ տեղ չի մնում մանևրելու որևէ միջնորդի համար, եւ Արցախի հարցը ի դեպ հայկական իշխանությունների կողմից արդեն վաղուց չի բարձացվում, եւ սա նշանակում է, որ կա ոչ պետական որոշ շրջանակներ, non-state actors, այսինքն ոչ պետական ակտորներ, որոնք թերևս այս հարցը կշարունակեն բարձրացնել, տակ պահել, բայց այս այնպիսի բացառիկ վիճակ է, որ Հայաստանի իշխանությունները հատկապես տեսնում եք ներքին քաղաքական ինֆորմացիոն արշավներով, հակարցախյան արշավներով, արցախցիների դեմ արշավներով, անգամ դա են դելեգիտիմացնում եւ տեղ չեն թողնում աշխատելու համար։ Խնդիրները Երևանում են, խնդիրները Վաշինգտոնում չեն եւ ոչ էլ Բրյուսելում։ Հիմա առնադառնանք լուծումներին, Լիլի, շատ հասարակության շրջանում շատ է քննարկվում, թե բոլորը խոսում են, ասում են, արձանագրում են փաստերը, ասում են, որ կա այո խնդիր, Հայաստանի Հանրապետությունը բնավել չի գնում արևմուտք թեպետ, նման տպավորություն էին ստեղծում այդվում նաև մերձ իշխանական փորձագետների միջոցով, կային մարդիկ, ովքեր խոսում էին Արցախի կոսովայացման մասին, որ ուրբոր է, ահա կոսովայացման գործընթացը կսկսվի, արևմուտքը գնում է հենց այդ ճանապարհով, պարզեց արևմուտքը բնավել այդ ճանապարհով չի գնում, որտեղ Հայաստանը նման ցանկություն չի հայտնել։ Առաջինը, երկրորդը, եթե Հայաստանի Հանրապետությունը գնում է խաղաղության ճանապարհով որևէ պահանջատիրություն չներկայացնելու, ինչու է պահանջատիրությունը պիտի ներկայացնի Եվրոպան, այսինքն ջանք եւ ռեսուրս ծախսի մի բանի վրա, որը իրեն պետք չէ, բայց գուցե պետք կարող է լինել Հայաստանի Հանրապետությանը, եւ հետեւապես եկան հանգեցինք նրան, որ իրականում Եվրոպան կամ Ամերիկան մեզնից առավել չէր պայքարելու մեր իսկ իրավունքների կամ մեր հայրենակիցների իրավունքների համար։ Բայց եկեք փորձենք պատկերացնել ալտերնատիվ իրականություն։ Եթե չի արվում եւ չի իրականացվում այսպիսի քաղաքականություն, ապա ինչպիսի քաղաքականություն պիտի իրականացվեր հաջողելու համար, որպեսզի հերուստադիտողի համար ավելի պարզ լինի այլ ընտրանքը, որովհետեւ շատ դեպքերում մենք խոսում ենք խնդիրների մասին, բայց ասում ենք խնդիրը արձանագրում ենք, բայց ալտերնատիվը չեք ներկայացնում, որ հասկանանք, որ այլ ընտրանք իրապես կա։ Հետեապես, եթե ոչ այսպես, ինչպես Փաշինյանն է ասում, եթե ոչ խաղաղության պայմանագիր, ապա ի՞նչ, պատերազմ։ Այսինքն դուք ուզում եք, որ պատերազմ լինի, եւ բոլոր նրանք, որոնք դեմ են խաղաղության օրակարգին, ավտոմատ կողմ են պատերազմին, եւ հետեապես ով է այդ պատերազմը իրականացնում ու իրականացնելու են երիտասարդները, զոհվելու են, հետեապես ում երեխաների հաշվին եք, խաղաղության օրակարգը մերժում, ո՞րն է ալտերնատիվը։
Շատ լավ հարց տվեցիք, Դավիթ, որովհետև այդ տրամաբանական շղթան, որ դուք դրեցիք, վուլգարացնում է այն իրավիճակը, որ Հայաստանը գտնվել է, այսինքն նորից սա ուլտիմատումի լեզու է, վերջնագրի լեզու է, դա Ալիևյան լեզու է, կամ հպատակվում եք, կամ փոխվում եք, կամ փոխում եք ձեր դասագրքերը, ընդունում եք աղվանական մշակույթը, ընդունում եք այն սահմանները, որոնք ադրբեջանական կողմը համարում է իր պատմականը, ընդունում եք, որ Արցախի հարցը այլևս փակված է, այսինքն բոլոր այն մարկերները, բոլոր այն կոմպոնենտները, որոնք ստեղծում են քաղաքական ինքնություն, որը շարժումով ազգային իհարկե բազիսն է ներկայացնում, սրանք վերախմբագրվում են։ Եթե չեք ընդունում, ապա կա ուժի սպառնալիք, այսինքն կորուստներ, և դուք ավելի ցավալի կերպով այդ ամենը կընդունեք, ի վերջո պարտվելու եք։ Սա ամեն ավել առավ կարծում եմ նախ և առաջ հոգեբանական հարցակման տեսակ է, բայց թողնենք մի կողմ, ինչ կարելի էր անել և ինչ պետք է անել, որպիսի դուրս գալ այս իրավիճակից։ Բնականաբար 3 տարի առաջ հնարավորությունները 80-90%-ով ավելի մեծ են, քան հիմա, 1 տարի հետո հնարավորությունները գրեթե չեն լինելու, նախ պետք է որոշել Հայաստանի ինչ է ուզում և Հայաստանի Հանրությունը ինչ է ուզում։ Եթե Հայաստանի Հանրությունը ցանկանում է ունենալ մի այնպիսի վիճակ, որ լինի խաղաղություն, այսինքն պատերազմ չկա, թերևս լարվածություն ադրբեջանցիների հետ որ ժամանակ մնա, բայց ամեն դեպքում կարծում եմ, որ տեսլականը նորություն չէ, այդ տեսլականը այն նույն տեսլականն է, որը բոլշևիկները բերեցին Հայաստան, այսինքն թողեք այն ձեր ազգային ցանկությունները, նկատումները, տեսլականները, ընդունեք, որ կամ մեկ թշնամի, դա այս շատ դեպքում դա նույն հարոստներն են, հարստության վերաբաշխումը, ի վերջո մարդիկ նույնն են, կարելի է անել եղբայրություն, և այդ եղբայրությունը, որ հաստատվի, սահմանները բացվեն, դուք կունենաք նաև բարգավաճ կյանք, որովհետև ահա այսպիսի ստրատեգիկ ճանապարհների մի ամբողջ ցանց կարող է անցնել Հայաստանը, և Հայաստանը կունենա հզոր տնտեսություն։ Նման պատմություններով, նման նարատիվներով, որ նաև բոլշևիկները 100 տարի առաջ եկան Հայաստան, և մենք տեսնում ենք, որ այդ հայկական կողմն է, որ տալիս էր զոհեր, տարածքներ կորցնում և այլն։ Խնդիրն այն է, որ հիմա եթե անգամ գնում են այս ծայրահեղ ճանապարհով, դրա վերահսկող կամ դա այդ մոդել ներմուծող չկա, դա պետք է լինի Ռուսաստան, որ չի անել։ Եվ այստեղ պետք է նաև հստակ ասել, որ այն ինչ որ ներկայացվում է ողջախոհ, ռացիոնալ, ռեալիստական ծրագիր, իրականում արկածախնդրային և ֆունդամենտալիստական մոտեցում է, սա այնքան ծայրահեղական մոտեցում է, որ իսկապես հենց իր մոտեցմամբ և այդ անիրական ակնկալիքներով վտանգավոր է։ Բայց որն է ալտերնատիվը, եթե հայկական կողմը իսկապես ընդունի մեկ փաստ, Հայաստանը գտնվում է այնպիսի տարածաշրջանում, որտեղ ուժի կիրառումը ըստ էության լեգիտիմացված է, և ուժով է որոշվում հարցը, այս տարածաշրջանը յեմ չէ, այս տարածաշրջանը չունի ընդհանուր ցիվիլիզացիոն քաղաքակրթական հենք, որ ուներ Եվրոպան, և ունի Եվրոպան, և այն Եվրոպան իրեք, որը այդ նույն հենք ունենալով համաշխարհային պատերազմ գնաց, այս տարածաշրջան դեռ երկար ժամանակ չի ունենալու այդ հենքը, այստեղ կան տարբեր կոմպոնենտներ, չխորանանք, բայց սկսենք ընդունել իրականությունը,
տարածաշրջանում Հայաստանի իշխանությունների եւ Հայաստանի քաղաքական էլիտայի վարկագծի պատճառով ձևավորվել է կոնսենսուս, որ հիմնական խաղացողները ըստ էության տեսնում են մի իրավիճակ, որ կարող է հանգեցնել փոքր Հայաստանի կամ դեֆակտո ոչ դեֆակտո պետության, բայց ոչ իրական պետության թերևս առանցյունիքի եւ որոշ շրջանների։ Կա այդ կոնսենսուսը, որովհետև Հայաստան ցույց չի տալիս որևէ ցանկություն ռազմական բալանսը վերականգնելու։ Երրորդը, Հայաստանը եւ Սփյուռքը, Հայաստանի հանրությունը եւ Սփյուռքը ամեն դեպքում չեն կարողանում ճիշտ գնահատել նաեւ արևմուտքի հետ հարաբերությունների կառուցման եւ արևմուտքի հետ աշխատելու ճանապարհը, չեն դա չի ստացվում։ Համենայն դեպս տարատեսակ նախաձեռնությունների եւ այլն ցույց չեն կարողանում այս հարցերը լուծել։ Իմ կարծիքով ինչ կարելի է անել, որպեսզի հիմա պետրվա 2024 թվականից փոխել իրավիճակը, եթե Հայաստանի իշխանությունները մեկ հրաշքով փոխեն իրենց գիծը կամ լինի նոր իշխանություններ։ Նախ եւ առաջ պետք է հենվելով այն փաստի վրա, որ այո, այնպիսի տարածաշրջանում ենք, որտեղ ուժի կիրառումը եւ համախմբում խիստ կարեւոր է, պետք է նախ եւ առաջ աշխատել ներքին համախմբման վրա։ Հայաստանում պետք է ընդունել, որ կա կեղծուտիս կուրս, այսինքն պետությունը հիմա պետականության գաղափարը հակադրվում է հայրենիքի, հայության եւ հայկական ինքնության գաղափարի դեմ։ Սա կործանարար է։ Հայաստանը ավելի պետականամետ երկիր չէ, քան Բրիտանիան։ Եթե բրիտանական դպրոցներում դասավանդում են բրիտանական արժեքներ, եթե այս երկրում հերոսները ոչ թե հարկատուներն են, այլ այն մարդիկ, ովքեր ծառայություններ են մատուցում Մեծ Բրիտանիային, իր ինքնության, իր արժեքների եւ այլն, ապա Հայաստանը կամ Հայաստանի իշխանությունները կարծում եմ փորձում են պապից ավելի կաթոլիկ լինել։ Այս դիսկուրսները, որոնք մեծապես ուղղված են իշխանությունների կողմից իշխանություն մնալու եւ անցկացնելու այն տեսլական, որ ունեն, սրանք քայքայիչ գործունեություն են։ Առաջին քայլը պետք է լինի հասկանալ, որ եթե դու քո իրավունքները չես ներկայացնում, Ադրբեջանը հայակապ ձևով ցույց տվեց, որ Արցախը, որը ստացիան վիճարկելի տարածք էր, կարելի է ձևավորել իրավունքներ, թերևս կեղծ, եւ հասնել նպատակին։ Հաջորդ սյունիքն է, պետք է բաց աչքերով նայել, թե ինչ է ցանկանում Ադրբեջանը, ինչ է ցանկանում Ռուսաստանը, Պարսկաստանի վերաբերյալ նորից հաշվարկները, Թուրքիան եւ այլն։ Ներքին կոնսոլիդացիան խիստ կարեւոր է այս հարցում։ Հայաստանը պետք է գոնե ներքին դիսկուրս ունենա, ներքին կոնսենսուս, որ անարդարություն է տեղի ունեցել իր նկատմամբ, որ այդ անարդարությունը, այո, այսօր կամ վաղը հնարավոր չէ լուծել կամ վերականգնել ռեսուրսների պակասով եւ այլնով, բայց գոնե պետք է արվեն քայլեր, սկսեն արվել քայլեր, որպիսի Ադրբեջանը ոչ թե միջազգային հանրությանը պատասխանտա եւ ոչ թե միջազգային հանրությունը, այդ անհասկանալի միֆական միջազգային հանրությունը, այլ Հայաստանը պետք է պատասխանտա այն ագրեսիվ պատերազմների համար, որտեղ եղել են պատերազմի մի շարք, որոնք ձեռնարկել է Հայաստանի դեմ։ Ներքաղաքական այս պարակտիչ դիսկուրսները, իմ կարծիքով, ամենախոշոր վտանգն են ներկայացնում, ավելի մեծ, քան Ադրբեջանի կողմից վտանգը։ Երկրորդը, դա իսկապես լուրջ եւ իրատեսական քննության ենթարկելն է, հատկապես ինչպիսի ծրագրեր ունի եւ ինչպիսի ակնկալիքներ ունենան Պարսկաստանից։
ինչպիսի ակնկալիքներ ունենա Ռուսաստանից։ Ինչպես կարելի է վերագործարկել օրինակ հարաբերությունները այս երկրների հետ, հնարավոր է արդյոք վերագործարկել, թե ոչ։ Արդյոք այս երկրները պատրաստ են հայկական ուժեղ պետականություն ստեղծել, թե ոչ, բայց պետք է լինել իսկապես անաչար եւ անկեղծ։ Հա, բայց իրենք պիտի մեր պետականությունը ուժեղ ստեղծեն, թե մենք պիտի այդ պետականությունը ստեղծենք։ Այստեղ հանրային դիսկուրսի մեջ մի կարևոր բան էլ կա, որ նախկինում Ռուսաստանը դա պիտի աներ, չարեց, հիմա փորձենք Ֆրանսիայի հետ այդ հարաբերությունները կարգավորել, որ իրենք մեր պետականությունը ձևավորեն, բայց այստեղ լավ մի տարբերակ էլ կա Իրանի Իսլամական Հանրապետությունը, որը մեզ կարող է օգնել այդ պետականությունը կերտել։ Այստեղ տպավորություն չի ստեղծվում, որ հասարակությունը իր ամենակարևոր պարտավորությունը ինստիտուցիոնալ պետություն ձևավորելու թողնում է օտարերկրյա պետության վրա, լինի բարեկամական թե ոչ այնքան։ Այո, իմ ասածը հենց դա է, որ եթե Հայաստանի Հանրությունը փորձում է գտնել նոր սպոնսոր, նոր հովանավոր, ապա այն ձախողման է ենթարկվում։ Պետք է արդար լինել եւ անաչար լինել, օբյեկտիվ լինել, բաց աչքերով նայել եւ հասկանալ, թե այս հատկապես այդ երկրները, որոնց վրա հիմնականում հույս է դրվում, եւ ոչ միայն Հայաստանի Հանրությունը, սփյուռքնել նույնպես, հասկանալ, արդյոք նման նոր հովանավոր կգտնեն, արդյոք հնարավոր է հետ բերել հին հովանավորին, որը կվերականգնի Հայաստան պատմական իրավունքներ եւ այլն։ Ընդունել, որ այդ մոդել չի աշխատում։ Երկրորդը, ընդունել, որ կան պատմական օրինակներ եւ ընդհանրապես, ինչպես պատմությունը այլ երկրների դեպքում ցույց է տալիս, այս կատաստրոֆիկ պատերազմները ընդհանրապես ցաներ պատերազմների արդյունքում է, որ ձևավորվում է ավելի կուռ հանրություն եւ ստեղծում են ավելի մարտունակ պետություններ։ Իսրայելը այդ առումով շատ լավ օրինակ է, բայց ես Թուրքիայի օրինակ։ Թուրքիան, որ կողմից վերականգնվեց ըստ էի հեճուկս արևմուտքի քաղաքականության Թուրքիայի նկատմամբ, վառ օրինակ պետք է լինի հենց նույն Հայաստանի համար, հայության համար, թե ինչպես կարելի է հետ գալ անգամ այդ կոլապսից կարելի հետ գալ։ Կարծում եմ, որ շատ կարևոր է մեդիա դաշտը, մեդիա դաշտի սանիտարական վիճակը, եթե կարելի այդպես ասել։ Գիտեք, իբրև մասնակից իսկապես երբեմն անգամ վախեցնող է տեսնել, թե ինչպես է կեղծ լուրերի տարափը մատուցվում հայկական հանրությանը, սկսած այնպիսի հարցազրույցներից եւ համոզմունքներ, որ արտահայտում են փորձագետներ, նույն անգամ ԱՄՆ համալսարաններում դասավանդող մարդիկ, որոնք օրինակ ասում են, որ Ադրբեջանը տնտեսական կոլապսի եզրին է, Ադրբեջանը իրականում երկարաժամկետ չի կարող մնալ եւ այլն եւ այլն, այո։ Այո, փլուզման եզրին են։ Սրանք չպետք է անտեսել, սրանք նման մոլորեցնող եւ կեղծ լուրերի տարափը չի թողնում, որպեսզի ներքին կոնսոլիդացիա լինի։ Ես վստահ եմ, որ եթե իսկապես սկսվի նման կազմակերպված մոտեցում Հայաստանի իրավունքների սահմանմանը, կամքի առնվազն կամքի արտահայտմանը, որ ոչ, համաձայն չենք այն պայմաններին, որոնք ներկայացնում, համաձայն չենք ցանկանում վերաֆորմատավորել մեր ինքնությունը, սա ներքին կոնսենսուսի ձևավորում է, տեսեք, պետք է նաև իրապես լինել, Հայաստանը միշտ լինելու է մի շերտ, որը կարծում եմ ծայրահեղական որոշ արմով բոլշևիկներին հիշեցնող հիմա ծայրահեղ ցախական շերտ է, որոնք Հայաստան միշտ համարելու են իբրև հայկական ինքնություն ագրեսոր, անիրատես, տարածաշրջանում կոնֆլիկտներ ստեղծող եւ այլն, այսինքն այն նարատիվն են տանել, ինչ որ Ադրբեջանը եւ որոշ արմով ծառայելու են այդ օրակարգին, մի բան, որ դուք Ադրբեջանը երբեք չեք գտնի կամ Վրաստանը երբեք չեք գտնի։ Այս շերտը լինելու է, եւ պետք է, եւ իդեպ մենք այս առումով բական նման ենք հրյաներին, բայց խնդիրն այն է, որ պետք է լինեն ֆիլտրեր, պետք է լինեն, սա արդեն ոչ միայն պետության ֆունկցիան է, այլ հենց հանրության ֆունկցիան է, աշխատել այդ
շերտերի այդ ինֆորմացիոն տարափի այդ մեդիաների դեմ, բացահայտել իրենց կեղծ լինել։ Այսինքն, լսեք, իհարկե շատ հաճելի կլիներ, որ հիմա ես ասեի 3 քայլ, որի արդյունքում Հայաստան այնպիսի շախմատային քայլեր է անում, որ միանգամից ամեն ինչ լավ է, բայց խնդիրները ունեն տարբեր շերտեր, ամեն օր աշխատել, և ամեն ամբողջ աշխատանքը սկսվում է ներսում, գույքագրել, այո, հասկանալ, թե որտեղից են գալիս այդ թույլ կետերը։ Իմ կարծիքով, նորից եմ ասում, կա այդ գաղափարական շերտը, որի դեմ պետք է պայքարել, կեղծ լուրերի տարափը, կեղծ կուսակցություններ, կեղծ արևմտյան կուսակցություններ, և ի վերջո ես հասկանում եմ, որ կա վախ, և պետք է շատ ավելի զգուշավոր գործել, բայց նաև պետք է հասկանալ, որ այս քաղաքականությունը, այս զգուշավոր, այսպես կոչված ռացիոնալ իրատեսական քաղաքականությունը վերջին 3 տարում իբր տարվում է, հանգեցրել է մեծագույն կորուստների։ Այսինքն, դե այստեղ մեծ հարց է իրականում, սա ռացիոնալ քաղաքականություն է, թե վախվորած քաղաքականություն, որովհետև ներկայացվում է իբրև ռացիոնալ, և նրանք, ովքեր որ փորձում էին դրան մարտահրավեր նետել, ներկայացում էին իբրև ծայրահեղականներ, անիրատեսներ, ընդհանրապես կամ ուղղակի գործակալներ և 5-րդ Չարասյան ներկայացուցիչներ։ Սա ամենահեշտ տարբերակն է պիտակավորել և շարքից հանել յուրաքանչյուր ռացիոնալ որոշում ներկայացնող։ Ամփոփելով Լիլիջան Ծավալյանին, ես կուզեմ ասել, ամփոփելով, եթե Հայաստանը եւ եւ Սփյուռքը իսկապես հասկանա, թե ինչ է ուզում անել, եւ ունենա գոնե քիչ թե շատ հասկանալի կոնսենսուս, այդ դեպքում շատ ավելի ճիշտ կարող է ներգրավել արևմուտքի այն շրջանակների հետ, որոնք Շալ Միշել չեն ներկայացնում, Շալ Միշել չի ներկայացնում, կամ այն շրջանակները, որոնք կհավատում են այսպես անիրատեսական ծրագրերի, կամ ցանկանում են կարճաժամկետ դիվիդենդներ քաղել և ասել, ահա մենք վերցինք խաղաղության պարագան։ Արևմուտքը ինքը շատ ավելի կոմպլեքս է, և այստեղ է, որ Հայաստանը կարող է բերել այն ունակություններ, որպեսզի ստեղծի անկախ պետություն, և նաև պետք է ասել, կարողանա վերադասավորել իր հարաբերությունները տարածաշրջանում, այլ կերպ, տարածաշրջանային խաղացողների հետ։ Տնային աշխատանքը պետք է արվի Հայաստանում հանրության կողմից, և որոշ առումով նաև այս աշխատանքը պետք է տարվի Սփյուռքում, բայց ամենակարևոր քայլը՝ եղեք անկեղծ և կլիշեներից, ստերեոտիպներից դուրս, ուղղակի իսկապես, եթե խոսում ենք ելքի մասին, իրատեսության ժամանակը հիմա է։ Լիլիթ, քեզ անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտար, միացար, ցավալիորեն ժամանակը թույլ չի տալիս բազմաթիվ այլ հարցեր քննարկելու, բայց վստահ եմ, մենք դեռ շատ հնարավորություն ենք ունենալու այս ալտերնատիվները քննարկելու։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ ուղիղ կապ էինք հաստատել Մեծ Բրիտանիայի զրույցում էի Ռուսաստանի և ԱՊՀ հարցերով վերլուծաբան Լիլիթ Գևորքյանի հետ, քննարկելու այդ թվում նաև լուծումները, որովհետև մեր հայրենակիցներին այս պահին այդ լուծումները ավելի անհրաժեշտ են, քան պարզապես արձանագրումները։